ենթադրյալ Ծառուկյանի մանդատներից 3-ը բաժին է հասել քաղաքացիական պայմանագրին, մեկը Ուժեղ Հայաստանի։ Հիմա կներեք, այդ մանդատը բախի են վերցրել։ Կա մեկը, որ հրաժարվել է մանդատից։ Պարոն Ալեքսանդր, Հրաժարվել են։ Բայց դա Չէ, մի վայրկյան, երկրորդը, երբ որ այդ ընտրատեղամասերում երեկոյան քվեարկության դեպքերը տեղի էին ունենում։ Խնդրում եմ, հետ գնացեք սոցիալական ցանցերով, նայեք իմ էջը ինչ է ես ասում, ես ինքս Թագուհի Ղազարյանն է ի դեպ մեջ բերեց։ Ինչ է ես ասում, ոնց էի կռիվ անում առհասարակ, որ մի շահարկեք զինվորների ուշ քվեարկությունը, որտեղ զինվորները նախ բերես մենք եկի միջով են անցնում, այսինքն պոստերում կանգնած զինվորներին գնում է մի խումբը փոխելու, որ մյուս խումբը կարողանա գա ու քվեարկի։ Ու այդպես հերթ ալնում, շարք են կանգնում, արևի տակ են կանգնում, չի կարելի այդ տղերքի երեկոյան քվեարկելը, մի կներեք ավարտեմ, երեկոյան քվեարկելը այդքան շահարկել, բայց չէ, մեր ընդդիմադիր գործընկերները, հատկապես Ուժեղ Հայաստանի պատգամավորները 8 հատ ռիլ ամեն մեկը նկարեց, 90 հատ ստատուս գրեց, բոլորը պնդում էին, որ չէ, պետքա չեղարկվի, այսպես չի կարելի, այդ չեղարկվեց այդ տեղամասերի քվեարկությունը, արդյունքը եղավ այն, ինչ որ եղավ։ Պարոն Ալեքսանդր, դիրքորոշումի փոփոխություն է տեղի ունեցել, որովհետև 8-րդ գումարման ժամանակ հենց քաղաքացիական պայմանագիրն էր նախաձեռնող լինում, որպեսզի լարվածություն լինի ազգային ժողովում, վիրավորանքներ էր հնչել։ Ինչ եք խեղաթյուրում իրականություն։ Չէ, կներեք, ինչ եք խեղաթյուրում։ Չէ, կներեք, ինչ եք խեղաթյուրում իրականությունը, որտեղ մեր քաղաքացիները կարող են ուղղակի հենց հիմա հետ գնան ազգային ժողովի YouTube-յան էջը բացեն ու նայեն առաջին նստաշրջանը 8-րդ գումարման։ Տեսնեն թե ինչ, կներեք մի վայրկյան էլ, տեսնեն թե ինչպես ենք մենք հանգիստ խոսում, տեսնենք թե ինչպես ենք մենք հանդուրժողականության կոչեր անում ու տեսնեն թե դրան ի պատասխան ինչպես է Հայաստան դաշինքի կողմից տեղի ունենում բռնություն ազգային ժողովի դահլիճում։ Պարոն Ալեքսանդրյան, ներողություն, ձեր մարզի չի նշանակվել Գագիկ Ծառուկյանի ձեռքից վերցված Մուլտիվելնեսի տնօրեն, թե ոչ։ Ինչ ասել է ձեր մարզիչը։ Հա, ես պարոն Նշան Հակոբյանը, ի դեպ պետք է ասեմ, որ Նշան Մալխասյանը, կներեք, պետք է ասեմ, որ նախ, եթե չեմ սխալվում, եռամարտի, strongman ու նմանատիպ այդ ֆիթնես մրցաշարերի աշխարհի հնգակի չեմպիոն է, Եվրոպայի եռակի չեմպիոն, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակով պատգամավորության թեկնածու, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, կենտրոն տարածքային կառույցի անդամ, մի խոսքով ու մի շարք երևի Հայաստանի Հանրապետության լավագույն մարզիչներից մեկն է, այո, ունեմ անձնական հարաբերություն։ Չէ, կներեք, ինձ թվում է շատ տրամաբանական էր ու ինձնից պարտադիր չէր, որ ինչ-որ բան։ Ալեքսանդրյան, հասնում դուք արդեն օրինական եք մարզում այնտեղ, մինչ այդ ամեն ինչ անօրինական էր։ Կներեք, իսկ այդ գործը նոր կա այդ շենքի հետ կապված։ Բայց ինչու՞։ Չէ, իսկ այդ շենքը նոր կար, բայց հիմա հիշեցին, այդ գործը վաղուց կար։ Չէ, սխալ եք հիշում, կար։ Կար, մշտապես կար։ Առնվազն քաղաքապետարանում այդ գործը վաղուց կար, բայց ես մանրամասներին ընդհանրապես չեմ տիրապետում։ Հարցնել քվեի Որ երբ չէր ցուցաբերում, օրինակ, իսկ։ Օրինակ 21 թվականին չէր ցուցաբերում, 21 թվականին չէր մասնակցել։ 21-ից էր։ Չէ, 21-ին մասնակցել էր, չէ, բայց այդ ձեր ասած լոգիկան քանդվում է 21-ով։ Ուղղակի ինքը այն ժամանակ ինքը դուրս չէր եկել քարոզարշավի պասիվ, այսինքն ինքը հավակնություններ կարծես թե չուներ, իսկ ես Ոնց չուներ, ակտիվ դուրս էր եկել, ակտիվ քարոզարշավ էր անում, ինչ է նշանակում։ Նույն 21 թվականին, ժողովուրդ ջան, կներեք էլի, հիմա այդ գործը կար թե չկար, հիմա նկատի ունեք տեղի ունեցածը ապօրինի է թե ապօրինի չի, այդ եք հարցնում։ Գնացեք նայեք, ստուգեք այդ շենքի փաստաթղթերը, եթե գտնում եք, որ ապօրինի է տեղի ունեցածը, ես չեմ կարող այդ մանրամասներին պատասխանել, քանի որ չեմ տիրապետում դրա փաստաթղթային բազան։ Ընդդիմության թեկնածուն փոխնախագահի Արամ Վարդևանյանն է։ Վստահ եք, ես չգիտեի։ Հայտարարել են իրենք, հա, շատ լավ։ Ուզում եմ իմանալ, այսինքն դեռ չեք քննարկել ֆրակցիայում ինչ դիրքորոշում եք ունենալու։ Ոչ, չենք քննարկել, չենք քննարկել, չենք քննարկել, քննարկումը չենք քննարկել, քննարկումը կունենանք, կհայտնենք դրա մասին, բայց ես պարոն Վարդևան, չէ, պարոն Վարդևանյանը նորից եմ ասում, իմ կարծիքով մեր ամենահավատարիմ ընտրողներից մեկն է ու հետևաբար Ակնհայտորեն։ Չգիտեմ, կտեսնենք, կորոշենք, կհասկանանք։ Հարգելի պարոն Կիրակոսյան, մինչև խմբակցության քննարկումը դա համարում եմ անտեղի, որպեսզի մենք նմանատիպ քննարկում ունենք։ Անհատական կարծիքը չունի, ԿՊԱ-ական իրավունք չունի, Իհարկե ունի, իհարկե ունի, պարոն Կիրակոսյան, բայց կա այդ կարծիքը հայտնելու ճիշտ ժամանակ։